Նախապատրաստի Հովանես Մարգարյանը Շնորհակալություն Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ իմ եւ կարծում եմ ճիշտ կլինի մեր բոլորի անունից շնորհավորել մեր նորընտիր պատգամավորներին Արման Սահակյան եւ Ռոբերտ Սարգսյանին մեր շարքերը համալրելու համար եւ կարծում եի թե պարկեշտությունից եւ իրենց հեղինակությունը բարձրացնելու առումով դա կանային հակի կամ ժառանգության ներկայացուցիչները, բայց ինչպես միշտ իրենք արջի 7 երկի 7 մեղրի մասին իրենք նորից քնած թե արթնացած միշտ խոսում են ընդրությունների թերությունների մասին եւ զավեշտը հասնում են նրան, որ խոսում են, բայց որևիցե մի կոնկրետ բան չեն կարողանում մատնանշել։ Եվ ասեմ, առաջին գրատարածքի հետ կապված շատ են գովաբանում Ստեփան Սաֆարյանին որպես քաղաքական գործի։ Շատ էի գովաբանում Ստեփան Սաֆարյանին ցուցակով բերեիք պատգամավոր։ Ինչի այդ քեշտեղում տնում եք այդ վիճակի մեջ, որ կարող է հավաքել ընդամենը 3600 ցայն, եւ դա ճիշտն ասած ժառանգության ցայներն է ցանկացած գրատարածքում։ Մի երկու տարի առաջ Թալինում էլ այդքան ցայն հավաքեց Ռաֆի Հովանիսյանը։ Այսինքն այստեղ ոչ ժողովուրդը մեղավոր, ոչ էլ իշխանությունը։ Ժառանգությունը այդքան ունի, այդքան է հավաքում։ Հիմա կամ Գյումրի ընդրություններին, որ այստեղ շատ փորձեցին շարգել։ Ինչու է Մուրադ Գրիգորյանին վատ վիճակի մեջ տնում։ Այդ տղային 10 տարի դուք դարձրել եք պատգամավորության թեկնածու։ Անտադ ինչ ընդրություններ լինում, ասում եք պատգամավորության թեկնածու հակիկոմիս Մուրադ Գրիգորյանը, եւ հասակ նրան ուրիշ գյուղում նույնիսկ պարտվեց Մուրադ Գրիգորյանը։ Ես այդ մարդկանց դնում եմ վատ վիճակի մեջ, առաջ են հրում, իրենք ոչ մի բանով չեն օգնում, համախնդրեիք ընդդիմություն եք, լավ ընդդիմություն եք, նրա զանգված ունեք, երկու տեղում էլ համախնդրեիք, ամենալավ հնարավորություններ ձեզ համար համախնդրություն դրսևորելու։ Եթե այդ բանը չեք կարողանալ, ինչի համար եք այսօր սև ագնոսները դնել, եւ փորձում եք ընդդրությունների վրա հերթական անգամ շղաշ նետել։ Ես կերգնել եմ եւ էլի այսօր այս ամբոնից ասում եմ, եթե որևիցե մեկը կա, որ փորձի ընդրությունների հետ կապված որևիցե տեղամասում բերեք կոնկրետ մի հարց, որ ընդդրական օրենսգրքի խախտում է տեղ ունեցել, ես պատրաստ եմ նրա հետ այդ քննի քննարկելու, որտեղ նման բան չի եղել։ Աբսուրդը հասել է նրան, որ այսօր մեկը ասում է ընդդիմադիրներից, ասում է մեքենաներով մարդ էին բերում ընդրության։ Եղբայր, մարդկանց ինչով են տանում ընդրության։ Կամ ոտքով, կամ մեքենայով, եթե մարդը հնարավորություն չունի ոտքով գնալու։ Կամ հնարավորություն չկա, կամ են մեկը ասում է, չգիտեմ, iPhone-ով ինչ որ, iPhone չի եղել, հեռախոս է եղել, նորմալ բան է, մարդը չի եղել ընդրության, ինչ ուսուցիչներն են միայն ընդրություն անում։ Հանրապետական կուսակցություն են նրատարածքում, որտեղ Արման Սահակյանը հաղթել է, ունի ճիշտ այնքան կուսակցական, որքան ցայն ստացել է Արման Սահակյանը։ Շնորհակալություն։ Արմեն Ավետիսյանին բարգաստում եք, որ իրականությունը ասի։ Հովանես